Ոնց կարա լինի, որ Հայաստանի Հանրապետության կադաստրը ճանաչի մարդու սեփականության իրավունքը նույն այն հատվածներում, որտեղ այսօր թշնամին մուտք է գործել մեր երկիր, բայց Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ ասեն, գիտեք ինչ կա, դա Հայաստանի Հանրապետություն չէ։ Սա խայտառակություն չէ, սա նորից եմ ասում, սա Հայաստանի Հանրապետության հետ առնչություն չունենալն է։ Սա Հայաստանի Հանրապետության պետական շահը երրորդական էլ չէ, չգիտեմ, առհասարակ անտեսելն է։ Եվ սա իրականում, ես մեծ ցավով եմ ասում, սա այն ցույց է տալիս, որ որոշ անձինք համառորեն, վճռականորեն գնում են նրան, որպեսի Հայաստանի Հանրապետության պետության գոյությունը կասկածի տակ դրվի։ Այս մարդիկ գնում են Հայաստանի Հանրապետության պետականության քայքայման ճանապարով։ Այս մարդիկ պայքարում են Հայաստանի Հանրապետության պետականության դեմ։ Ես ուզում եմ շատ հստակ ասել, Հայաստանի Հանրապետության սահմանները պահպանելը, դա չի նշանակում պատերազմ, դա նշանակում է պարզապես պետություն լինել։ Ես երբ տեսա այն տեսանյութը, որտեղ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչների, սպաների, զինվորների նկատմամբ ինչպիսի վարքագիծ է դրսևորվում, եւ դրան ոչ մի պատասխան, ոչ մի ադեկվատ չէ, ոչ մի պատասխան չի տրվում, կներեք, ոչ մի հայ մարդ չի կարող լինել մի իրավիճակում, որ իր սիրտը չպայթի։ Բայց մենք տեսնում ենք իշխանավորների, որոնք դրա մասին խոսում են, կարծես որևէ խնդիր չկա։ Մենք տեսնում ենք ազգային անվտանգության ծառայության հայտարարություն, որը հարց է առաջանում Հայաստանի Հանրապետության անունից է տարածվում, թե ուրիշ երկրի անունից։ Ինչ խնդիր տեսնում եք, դուք լսում եք մի պարզ պատասխան, այլ ընտրանքային ճանապարհ կկառուցենք։ Հարց է առաջանում, լավ, հարգելին ես, բայց հիմնական ճանապարհը ո՞նց են սարքել։ Այդ հիմնական ճանապարհի շին թույլտվությունը ո՞վ է տվել։ Այդ հիմնական ճանապարհի կառուցապատողը ո՞վ է եղել։ Այսինքն մենք մեր հողերից ո՞նց որ հրաժարվենք, հանուն ինչի։ Ինչի համար։ Հասկանում եք, չի կարող այսպիսի աբսուրդային վիճակի ասնել։ Մեկը շատ ճիշտ տրամաբանական միտք էր զարգացնում։ Ասում եմ, որ եթե վաղը մյուս օրը մենք տեսնենք, որ Կոմիտասի Պողոտան ասեն այլևս հայկական չի, բայց գիտեք, կայլ ընտրանքային ճանապարհ, Քոչարի ճանապարհը, որն էլ գիտեք ոնց ենք ասֆալտապատել, հլը դուք տեսեք ասֆալտը, ուրեմն համեմատեք Կոմիտասի Պողոտայի ասֆալտի հետ, բա կարելի է համեմատել։ Տեսեք ինչ լավնա Քոչարի ասֆալտը, չի կարելի։ Սիրելիները, սենց մենք ինչ ենք անում, մենք ինչ ենք սրանով ձեռք բերում։ Ի վերջո մի բան էլ կային, ամենապարզից կամ Սահմանադրությունը ասում է, զինված ուժերը ունի մեկ խնդիր՝ ապահովելու մեր սահմանների անձեռմխելիությունը։ Լավ է, վատ է, բայց գրված չէ այնտեղ, որ պետք է ապահովի նահանջը, պետք է ապահովի հայկական հողերը, էյվազլիներ անվանելը։ Դուք հասկանում եք, չէ՞, որ նույն հակառակորդը այդ ամեն ինչին հղում է տալիս, օգտվում է դրանից։